Այն Նիկոլ Փաշինյանը շարունակում է պնդել, որ սա էլիտար բունտ է եւ ժողովրդի պահանջը չկա։ Ինչ կասեք այս մասին։ Ժողովրդի մանիպուլյացիա է, ինչ են շարունակում էլիտար։ Էլիտար բունտ կարող է լինել եւ որ կոնկրետ որոշակի էլիտար շրջանակի ինչ-որ արձակումներ ներկայացնել կամ պայքար։ Այստեղ ժողովրդի պայքարը այս հավատված բարքի այս մեծ քանակությամբ անվանել էլիտար բունտ զուգահեռ իրավիճակի չդրամատրելու արդյունքը եւ գուցե եւ միտումնավոր մանիպուլյացիա է այն սակավաթի ֆինանսիստների ուղղությամբ հավաքվում են, որ այստեղ հավաքված մարդիկ նախկիններն են, այստեղ հավաքված մարդիկ նախկինների շահերը սպասարկող են։ Մարդիկ պետք է հասկանան, որ սա ընդհանուր առմամբ ժողովրդի պայքարն է արդեն, եւ իրավիճակը դուրս է եկել արդեն նկարագրած այդ շրջանակներից։ Համար անիմաստ է նման խոսակցությունները ընդհանրապես մեկնաբանել։ Այսօր իրական քաղաքականությունը այստեղ է փողոցում, եւ փողոցի պահանջը դրել է, իսկ փողոցում են հազարավոր, 100,000 մարդիկ, ովքեր չեն ուզում կոտրված ողնաշարով ապրել, չեն ուզում հաղթանակի սիմվոլով շարունակել իրենց պարտության շարունակել իրենց կյանքը, հաղթանակի սիմվոլ մնալ, իսկ հաղթանակի սիմվոլ կարող է ունենալ այն ղեկավարը, ով համախմբի, այլ ոչ թե պարագրի։ Հաղթանակի սիմվոլ կարող է դառնալ այն ղեկավարը, ով այս ցանը եւ դժվարին պայմաններում կարողանա երկիրը ոտքի կանգնել։ Ինչս առաջացնում, որ այս խայտառակ պարտություններից կապիտուլացիայից հետո մեր ազգը, մեր ժողովուրդը կարողանա վերգտնել իրեն եւ շարունակել իր գործունեությունը պայքարը։ Այդ տարբերակ ուղղակի չկա։ Բավական է եւս մեկ կետ է նշել Նիկոլ Փաշինյանը, որ հիմա իշխանությունը զբաղված է արտաքին խնդիրներով Արցախը եւ Հայաստանը պաշտպանելու։ Եթե իրենք արդեն իսկ ստորագրել են այս հայտարարական կապիտուլացիա, իրենք արդեն անկարող են եղել այդ հարցերի լուծումները տալ։ Համար իրենք պետք է իրենց տեղը զիջեն, պետք է ձևավորվի նոր կառավարություն, պետք է լինեն արտահերթ քաղաքական լուծումներ, ձևավորվի նոր քաղաքական մեծամասնություն, որի վրա պատասխանատվություն կվերցնի եւ ինքնին։ Այսօր այս վիճակով, այս խայտառակ տնտեսական, քաղաքական, սոցիալական, հոգեբանական վիճակում ինքն կարող են դառնալ։ Ինչն է այս խանգարում դառնային այս ժամանակ։ Իրենք պարտության պատասխանատվություն կրող իշխանություն եւ աշխարհում նման բան չկա։ Պարտության պատասխանատվություն կրողները իբանել իրանք ունական, ասել որ մենք շարունակենք կամացնել։ Դա որևէ մեկ այլ ինչ չի արվում։ Իրավապահ Վարդասյան Պաշտոնյաններ են արդեն հրաժարական տալիս, բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, մինչև ժողովուրդը պահանջի չեմ հեռանալու։ Արդյոք նշանակում է, որ հարևան Պողոսն է որոշելու ի վերջո, երբ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Գիտեք, որոշողը լինելու է այս հրապարակում կանգնած մարդը, եւ այդ մարդը արդեն ասում է։